ուրեմն մենք մի խումբ մայրիկներով հավաքվել ենք այստեղ, քանի որ մանկապարտեզներում ընդունելության հարցը դեռ կազմակերպված չի ու հստակ ոչ մի բան ասված չի երբ է լինելու ընդունելությունը։ Այսինքն մի տարի կարանտինում սպասելով ծնողները համբերել են, մի տարի համբերել են, հիմա կարանտինը էլի երկարացվում է ու պարտեզների ընդունելության հարցը ոչ մի բան չի ասվել։ Ձեր բալիկը տարեկան է եւ դուք երբ այս եք հերթագրվել։ Արդեն իշխան ժամանակ։ Մենք հերթագրվել ենք 2019 թվականից, սեպտեմբերից։ Դրանից հետո, ինչպես գիտենք, եղավ կարանտին, մի տարի սպասել ենք։ Հերթագրվել ենք մսուր խումբ ունեցող պարտեզում։ Այսինքն իմ բալիկը դեռ 2019 թվականին կարող էր հաճախել։ Չեն կանչել պարտեզից։ Մի տարի սպասել են կարանտին, հիմա քանի որ կարանտինը մեղմացվել են բոլոր կանոնները, նույնիսկ դպրոցների համար ինչ-որ նոր օրենքներ են մտցվել, որպեսզի ավելի նպաստավոր նորմալ հաճախելիություն կազմակերպի դպրոցներում, բայց պարտեզների համար ոչ մի բան չեն ասել։ Այ պետական պարտեզների մասին է, 12000 նույնիսկ ավել երեխա գրանցված կա, որ դեռ օթի մեջ է, դեռ չի հաճախել պարտեզ։ Իսկ այդ երեխաներից շատերի տարիքն արդեն անցնում է։ Երեխաներ կա, որ 3 տարի, 2 տարի հերթի մեջ սպասում են։ Կարանտինը։ Այս պահին 12000 եւ ավել։ Ակցիայի մասնակից, որ միացել են ձեր խմբի։ Ակցիային մենք 3 օրվա ընթացքում կազմակերպել ենք եւ 100-ից ավել ծնող համախմբվել են այս հարցի շուրջ։ Ուղղակի քանի որ շատ բարդ է բոլորով ստեղ հավաքվելը, որտեւ հենց այն որ մենք այսքան քչով ենք եկել, ապացուցում է որ ծնողները հնարավորություն չունեն իրենց երեխաներին ինչ որ մեկին վստահեն, որպեսզի գան ակցիայի մասնակցեն։ Հարցն էլ որ պարտեզները բացվեն, այդ երեխաները գոնե պարտեզ գնան, ծնողները կարողանան աշխատանքի դուրս գալ։ Վերջի վերջո երեխաները հետ են ընկնում, զարգացում իրան հնարավոր չի։ Ինչ է դիմել քաղաքապետարան, ինչ են ձեզ պատասխանել։ Բոլոր ծնողները քաղաքապետարան եւ քաղաքապետարան եւ համայնքապետարան դիմել են, ամեն տեղից ստանում են տարբեր պատասխաններ։ Զանգահարում ենք մանկապարտեզի տնօրեններին, ասում են անհասկանալի ժամկետով հետաձգված է։ Մեկը տենց ասում, մեկը ասում է սեպտեմբերից կլինի, մեկը ասում է գարնանը կլինի։ Մեզ նույնիսկ ասել են փետրվարի 1-ից կլինի ընդունելություն։ Այսինքն որոշ համայնքներում ստացվել է այնպես, որ խոշորացրել են մանկապարտեզները, այսինքն մի քանի մանկապարտեզ միավորվել է եւ երեխաները կարողացել են գնալ մեկ մանկապարտեզ։ Ձեր համայնքում կամ տարածքում այդպիսի դեպքեր չեն եղել։ Ես գիտեմ դուք ինչի մասին եք ասում, բայց դա վերաբերում է այն երեխաներին, ովքեր որ մինչև համաճարակի կարանտինի մտցվելը արդեն ընդունված են եղել։ Հիմա հաճախում են այդ երեխաները։ Հիմա հաճախում են այն երեխաները, որ գրանցված են եղել, բայց այս տարիների ընթացքում երեխաներ 2 տարեկանը ինչպես գիտենք լրանում են, երեխային տանում են պարտեզ են գրանցում։ Աշխատում եք, ձեզ մոտ կոնկրետ ինչ իրավիճակ է, այսինքն երեխան ստիպված եք չաշխատել, տանը մնալ։ Ու քանի տարեկան է երեխան։ Իմ բալիկը գրանցվել է 2 տարեկանում 2019 թվականին։ Հիմա ինքը 3 տարեկան 5 ամսական է արդեն։ 1.5 տարի է ինքը հերթի մեջ է։ Լավ, մինչև այդ չեն ընդունել մսուր պարտեզ, ինքը մսուր խմբով պարտեզ է ընդունվել։ Մինչև այդ չեն ընդունել։ Հետո կարանտին մի տարի անցավ, լավ, համբերեցին։ Հիմա հասկանում եք, այն պահն է եկել, որ նույնիսկ փոխնախարարը հանդես է գալիս հայտարարությամբ, ասում է բազմաթիվ համաճարակային կանոններ մեղմացվել են եւ ավելի շատ երեխաներ կգնան դպրոց, օրենք են փոխում, դասարանների ֆինանսավորումը դարձնում են ոչ թե երեխաների քանակով, այլ դասարանների քանակով, որ շատ երեխա կարողանա գնա, որ օրը մեջով դպրոց չգնան, որ բաց թողումները քիչ լինեն։ Բայց ընդհանրապես պարտեզների մասին ընդհանրապես մի նախադասություն է ասվել, որ հնարավորինս շուտ կկազմակերպվի ընդունելություն, բայց երբ։ Շատ լավ, ես ինձ աշխատում եք հիմա։ Ես չեմ աշխատում։ Ես մինչև իմ բալիկի ծնվելը ես աշխատել եմ։ Հետո աշխատանքս թողել եմ։ Այո, պայմաններից ելնելով, համաճարակի պատճառով
Աշխատանքս թողել եմ, հնարավոր չէր աշխատել, այսինքն զրկվել եմ աշխատանքից, երեխոս, ես ընդամենը մեր ընտանիքում երեք հոգի ենք, ես եմ ամուսինս և երեխան, ամուսինս աշխատում է, ես էլ տանն եմ լինում երեխայ հետ, բայց ես էլ եմ ուզում աշխատանքի դուրս գան, հասկանա ֆինանսական հարցեր կա ընտանիքի հետ կապված, հնարավոր չի, որ տանը մի հոգին աշխատի, նորմալ ընտանիքը չգիտեմ գոյատևի։ Ինքը ընդունվել է պարտեզ, գրանցվել է 2019 թվականին, բայց ընդունելություն չի եղել, ինքը ընդունելություն համաճարակի պատճառով չի եղել մի տարի, ինքը այս 2020 թվականի սեպտեմբերից ինքը պետք է պարտեզ գնար արդեն, համաճարակի պատճառով չի գնացել։ Հիմա կարանցին, ոչ, չեն կանչում, համաճարակ էր, չէ, կարանցին էր, ընդունելություն կազմակերպված չի եղել։ Դուք այսօր դիմում ընտանիքի կանցնելու, թե ներսեք չեք նախատեսում անել, ինչ-որ արձագանքի համար, ինչ եք պատրաստում անել։ Մենք շատ հուսահատ վիճակում ենք, ոչ մենք ինչ արել ենք, որտեղ դիմել ենք, ստացել ենք տարբեր պատասխաններ ու մենք հույս չունենք, թե քաղաքապետարանը ինչ-որ մի բան կասի կամ հստակ ինչ-որ բան կլինի, մտնելը կարծում եմ անիմաստ է։ Իրաց բարձի պատասխանատուն հիմա գալի է, մոտենա մեզ։ Այստեղ է մամուլի պատասխանատուն։